Ruki sireli godo. Bambara ki hodor. Ինչպես ես? Հրաշալի, հրաշալի դու։ Շատ լավ եմ, շատ լավ եմ։ Գոտո, այս գիշեր մի վախենալու երազ եմ տեսել։ Ոյ, ինչի մասին։ Երազից բոլոր լամպերս այսպես դբշ են եղել։ Ոյ, Աստված ջանի, բայց ոյ, ես ինչ վատ երազ էր։ Այո, այո, շատ վատ երազ եմ տեսել։ Հետո արթնացա եւ սկսեցի մտածել։ Այ երազում ես առանց լամպերի լավ էլ ապրում էի միջայլոց, ոնց որ առանց գլխի ապրեի, էլի դե գիտես։ Մեր գլուխը, միտքը, ուղեղը այդպես ամբողջ լամպերի մեջ է։ Իսկ պատկերացնում ես, ինչպես կարող է օրինակ մի որևէ կենթանի արարած ապրել առանց գլխի։ Ինչ ես կարծում, նա ինչպես կապրի։ Առանց գլխի իհարկե։ Դե հա, այ հասկանում եմ որ առանց գլխի, բայց ինչ կանի նա առանց գլխի։ Առանց գլխի նա կգնա այնտեղ, որտեղ միշտ գնում էր, բայց չի կարող ոչինչ ուտել։ Կսովածանա ու ոչ չի ապրի։ Այ քեզ բան, մի խոսքով առանց գլխի հնարավոր չէ ապրել։ Կարծում եմ ոչ, հոդոր։ Գիտես, իսկ օրինակ այս մոլորակում օրինակ խավարասերներ կան, որոնք առանց գլխի են ապրում։ Չի կարող պատահել, չեմ հավատում։ Էդ լավ էլ պատահում է, դրանք հենց խավարասեր են կոչվում, ովքեր որ առանց գլխի լավ էլ գլուխ են հանում իրենց կյանքից, գիտես իմ ինչ։ Բայց գլուխն իրենց ինչին է պետք, եթե կարող են առանց գլխի ապրել։ Բա տեսնում ես, այլ հենց քո ասածին հակառակն է, որ տեսնում ես, հնարավոր է որ առանց գլխի էլ մարդը կարողանա ապրել, դե մարդը չէ, բայց կենթանի արարածը, լավ, մարդը չի կարողանա։ Մոլորակ է։ Այո, շատ տարօրինակ մոլորակ է, եւ այս այդ խավարասերները բառնել ինչ մի դժվար բառ է, կարողանում են ապրել, բայց այ ինչպես են կարողանում ապրել։ Է գոդո, պատկերացնում ես, դրանք խավարի մեջ գնում են, երևի խավարասեր են դրա համար, որովհետեւ խավարի մեջ են ապրում, մթի մեջ։ Եվ նրանց իրո գլուխն ինչ տերին է պետք։ Միևնույնը մութ է, ոչ մի բան չեն տեսնելու։ Գերեւի մի բանուն պետք է, էլի հոդոր։ Այնտեղ տեղադրված է նրանց բերանը, որով նրանք ծնվում են։ Դա նրանց բերանը ուրիշ տեղ, ասեք, օրինակ ձերքերի մեջ է, կարող է չէ լինել, եսիմ։ Օհ, բարդ հարցեր ես տալիս, հոդոր։ Այո, այո, այսօր մի տեսակ բարդադժվար հարցի օր է դարձել ինձ մոտ։ Օհ, գոտո, չեմ էլ ուզում անգամ պատկերացնել, թե այդ խավարասերներն ինչպես են ապրում առանց գլխի, բայց միևնույն է, ինձ մոտ այդ հարցը բաց է մնացել։ Լավ, ինչևից է, մի փոքր դադար տանք եւ ապա վերադառնանք ու տեսնենք այս հարցը ինչպես կարող ենք մեր հյուրի հետ պարզել։ Գնացինք դադար մեր եթերում։ Տամտարամ, պամպարամ, պաբարաբարաբարամ, պարամ։ Եվ այսպես մեր հյուրն արդեն այստեղ է, եւ մեր հյուրն է մի լուսավոր, մի պայծառ, մի քնքուշ արարած Արևիկը։ Ողջույն Արևիկ։ Ողջույն։ Ինչպես ես թանկագինս։ Շատ լավ։ Շատ լավ։ Այ, ինչ լավ է որ նորից մեզ հյուր ես եկել, սիրելիս։ Ինչ կա, չկա քո կյանքում, ինչ բան է փոխվել միջև մեր նախորդ հանդիպումից միջև այսօր։ Ընտրում եմ պատմես մի քիչ քո մասին, թող մեր հերոստատիտողները եւս մեկ անգամ վերհիշեն, թե ով է Արևիկը։ Խնդրեմ Արևիկ, պատմիր քո մասին, քո երազանքների մասին, քո խմբակների, քո հետաքրքրությունների մասին։ Եղավ։ Ես տեղափոխվեցի այս տարի 5-րդ դասարան։ Ես այս տարի չեմ կատարել այդքան շատ ճամփորդություններ, բայց կցանկանայի։ Նաեւ ես շարունակում եմ գնալ իմ խմբակներին, ես շարունակում եմ գնալ պարի, դաշնամուրի եւ վոկալի, եւ չեմ ցանկանում երբևիցե դա դադարեցնել։ Հրաշալի է, Արևիկ, իսկ երազանքներ, ինչ երազանքներ են նոր հայտնվել կամ գուցե հներն են ամրացել։ Չէ, ես ունեմ երազանք, որ մնամ մեծ տուն, հարուստ լինեմ, մեկ էլ որ տարին շուշուտ գնամ հանգստանալու։ Խեղճ երեխան այնքան է աշխատում, որ անդադ ուզում է հանգստանալ։ Իրոք որ, Արևիկ, այդ ինչ ես անում դու ամբողջ օրը, որ ուզում ես անդադ շուշուտ գնալ հանգստանալու, ապա խնդրում եմ պատմես այդ մասին, այդ ով է քեզ չարչարում։ Ես այդպիսի ոչ մի բան չեմ անում, ուղղակի ինձ դուր է գալիս ուրիշ երկրներում անցկացնել ազատ ժամանակ։ Կասես, ինչ երկրներ ես գնացել, Արևիկ։ Ես գնացել եմ Եգիպտոս, Վրաստան, Ռուսաստան, Սանտ Պետերբուրգ,
Եթե իհարկե դա երկիրը։ Այո, դա Ռուսաստանում է գտնվում, ինչպես ասում են, հյուսիսային մայրաքաղաքն է Ռուսաստանի, այո։ Եվ կոնցերտը վերջ։ Կոնցերտը վերջ։ Իսկ այդ Սանկտ Պետերբուրգից ինչ կա, որ քեզ շատ էլ տպավորել է քո մեջ, տպավորվել է։ Ինձ դուր եկավ այդ տեղը, որովհետև այնտեղ շատ գեղեցիկ շենքեր էին, շատ գեղեցիկ էր այդ երկիրը։ Եվ այնտեղ կային շատ հայտաքրքիր տարբեր ձևերի վաճառվող, օրինակ ես գնել եմ այդտեղից մի հատիկ փոքր ծիտիկի նման, այդպիսի սարկ, որը պետք է լցնես ջրով և մի մասից փչես, ինքը ծիտիկի ձայն է հանում, դրանցից էի ես գնել, մեկ էլ այնտեղ կարճ ասած շատ գեղեցիկ էր, ինձ շատ դուր եկավ այդտեղ։ Արևիկ, իսկ փորձել ես այդ սարքի մեջ առանց ջուր լցնելու փչել։ Այո, փորձել եմ, ուղղակի շատ տհաճ ձայն է գալիս։ Պարզապես տհաճ ձայն է գալիս։ Լավ, Արևիկ, այսքանն են քո այս մի քանի ամսվա փոփոխությունները։ Չէ, էլի կար։ Հապա-հապա։ Լավ։ Իմ տատիկը ունեցավ նոր շուն, ես շատ վրախացա, նոր շանը անունը Ումա էր, նա փոքր չի խոախոայա և նա միշտ մնում է փոքր։ Մի խոսքով այդպես ծակուկ էլ մնում է ոնց որդը, մեծ անում է, բայց չապսերով ծակուկ է մնում դեղ։ Հա, ուղակի կարող է մի քիչ լեցվի ուղակի, բայց ինքը չի բոյվանա աչի մեծանա։ Հրաշալի է, հրաշալի է, լավ, իսկ շուն կատու դեռ պահում ես, թե չես պահում։ Ես պահում եմ մենակ խամիակ, մեկ հատիկ խամիակ, իսկ շուն և կատու ես չեմ պահում։ Խամիակի անունը կհիշեցնես։ Հա, Արև։ Ինչ? Արև։ Արև։ Հետաքրքիր է։ Արևիկ, ճիշտ ես անում, որ կատու չես պահում, թե չէ խեղճ խամյակի վերջը կտար մի անգամից, լավ որոշում է, Արև, ես իմ առաջարկում եմ մի փոքրիկ երաժշտական դադար տալ, ապա վերադառնալ և խոսել, շարունակել մեր Արևիկի հետ զրույցը։ Այսպես մենք վերադառնում ենք և սիրելի Արևիկ, մի այսպիսի տխուր ու դաժան հարց են ինձ առավոտից հետաքրքրել։ Արևիկ, այ ասում են, որ խավարասերները, դե այն միջատները, ովքեր որ տես մթության մեջ են ապրում, բան, նրանք գլուխ չունեն, այսինքն առանց գլխի են ապրում, դա հնարավոր է, թե չէ, Արևիկ։ Դժվար թե, բայց այ կան է այդ միջատները, ովքեր որ առանց գլխի են ապրում։ Հոդոր, եթե նրանց առանց գլխի են ապրում, այսինքն առանց գլխի են ծնվել, ուրեմն նրանց կարույց այնպես է, որ նրանք գլուխ չպետք է ունենան։
Հետաքրքիր բան է ասում մեր գոտոն, համաձայն ես արևիկ գոտոյի հետ։ Հա, բայց ես այդպիսի միջատ չգիտեմ առանց գլուխ։ Արևիկը չգիտի այդպիսի միջատ։ Ահ, ճիշտն ասած, ես էլ դեռ չգիտեմ, բայց մենք կարող ենք մեր 5 մատից պեսին դիմել, նայել մեր շատ խելացի բարեկամն է, նա միշտ էլ կարողանում է մեր բոլոր հարցերին շատ ճշգրիտ ու մանրամասն պատասխանել։ Հիմա, Արևիկ, ես կխնդրեմ մեր 5 մատից պեսին, որպեսզի նա բացատրի։ 5 մատից պես, իմ խելացի բարեկամ, խնդրում եմ մեզ ասես, թե ինչպես են այդ ավարասերները ապրում առանց գլխի և ընդհանրապես հնարավոր է ապրել առանց գլխի, թե չէ։ Բարև բոլորին, երեխաներ, խավարասերները մեր մոլորակի ամենակենսունակ կենդանիներն են։ Խավարասերները սառնորյուն են և երբ մնում են առանց սննդի և ջրի, նրանց մարմինը անցնում է սպասման ռեժիմի։ Կախված տեսակից, առանց սննդի կարող են դիմանալ 40-ից 70 օր, բայց նրանց համար նաև շատ կարևոր է խոնավությունը։ Առանց ջրի նրանք կարող են դիմանալ մինչև 7 օր։ Իսկ հիմա մի շատ հետաքրքիր հետազոտության մասին եմ պատմելու ձեզ։ Պարզվում է, որ խավարասերները կարողանում են ապրել առանց գլխի, այո, և երբ նրանց գլուխը կտրվում է, նրանք կարողանում են այդպես ապրել ևս 7 օր։ Նրանք չեն արնահոսում, որովհետև անոթները շատ արագ փակվում են։ Շնչելու համար գլխուղեղի կարիք չունեն, որովհետև մարմնի վրա հատուկ անցքերով են շնչում։ Ասեմ ավելին, գիտնականները փորձել են գլխի համար առանձին կենսապայմաններ ապահովել և տեսնել, թե որքան ժամանակ կենթանի կմնա գլխի բջիջները։ Պարզվել է, որ գլուխն էլ կարող է մի քանի օր առանց մարմին ապրել, պատկերացնում եք։ Ահա այսպիսի զարմանահրաշ կենսունակ կենթանիներ են այս խավարասերները։ Շնորհակալություն 5 մատից պեսին, մի քիչ այսպես ճիշտ ասած վախենալու թեմա էր, բայց հետաքրքիր է թե այդ ինչպես է ապրում այդ խավարասերը առանց գլխի և գլուխն էլ առանց խավարասիրոջ։ Լավ, ինչևիցե, շնորհակալություն 5 մատից պեսին, Արևիկ, հիմա մենք քեզ եթերներով հարցեր կտանք, որը պետք է երևակայենք ու պատասխանենք, գոդող եմ։ Շնորհակալություն, Արևիկ, պատկերացրու դպրոցից տուն ես վերադարձել, դառնում, ուզում ես դուրը բացել, մեկ էլ դուրը սկսում է խոսել, ինչ կասի նա քեզ։ Կասի, էլի փորձում ես ինձ բացես։ Ոայ։ Բանալի էլ չունես, տունը մարդ չկա, խորհուրդ կտամ, զանգ ես մամային սպասես։ Ես ինչ դուրը չի թողում, որ ներս մտնես, բա դու ինչ կանես։ Եթե դուրը ինձ չթողի ներս մտնեմ, ամենադաժան կերպ բանալին իմ պայուսակից կանում կբացեմ։ Պաստորեն դու բանալի ունես, բայց ասում դուրը գիտի, թե դու բանալի չունես։ Իսկ եթե նրան մի երկու սիրուն խոսք ասես, գուց են ակես սիրով ընդունի։ Կասեի։ Ինչ կասեիր։ Կասեի, խնդրում եմ դուր բազուկ։ Նայել կասի, լավ, Արևիկ ջան, ոչ մի խնդիր չկա, ներսարի սիրելիս։ Պատկերացրու, ներս մտար, հիմա կոշիկները տես հանում, որ առաջանաս, մեկ էլ լսում ես, որ կոշիկներն են ինչ-որ բան բլբլում, մոտենում ականջ ես դնում, իսկ նրան քեզ ինչ են ասում։ Ասում եմ, որ կոշիկներից էդ հատ է գալիս, լվա։ Բա դու ինչ ես անելու։ Ես էլ կդնեմ իրանց լվացքը։ Մեկ է լվացքի մեքենան ես կսում խոսել, ասում ես, ես ինչ տարօրինակ օր է այ մարդ, դուք ինչ եք ասում և լվացքի մեքենան ինչ է ասում։ Ասում է, որ ես էլ չեմ ուզում ամեն ինչ մենակ ես եմ լվանում, ոչ մեկ ձերքով չի լվանում, մենակ ինձ են տալիս, ես պետք է ծամեմ այդ շորերը, որպիսի նրանք լվացվեն։ Եվ այդ ժամանակ քո ձեռքերը լեզու են առնում և սկսում են պատասխանել լվացքի մեքենային։ Ինչ կասեն քո ձեռքերը։
Այո, դու ճիշտ ես, բայց մենք հավես չունենք մեր շորերը լվանակ, դրա համար դու ես ստեղծվել։ Արզեգոդը, լավ, մեկ էլ գնում ես պայուսակը բացում ես, հանում ես գրքերդ, մեկ էլ գրքերն ես սկսում խոսել, եթե նրանք խոսել իմանային, ինչ կպատմեին քեզ? Կասեին, որ արև, ես կարող եմ քեզ օգնել, ես հենց հիմա քեզ բոլոր պատասխանները կասեմ, մենակ թե մի հատիկ ման կա, որ մեր դպրոցում ես գրքերով չեմ աշխատում։ Այո, ձեզ մոտ կարծեմ համակարգիչներով էին, չէ, աշխատում։ Այո։ Ահա, ճիշտ է։ Արև, իսկ դու սիրած խաղալիք ունես։ Մեզ մտածելու հարցը։ Կա այնպիսի խաղալիք, որով դու տանը հաճախ խաղում ես։ Գուցե հիմա էլ չես խաղում։ Չէ, հիմա էլ համարյա չեմ խաղում, որովհետև ես գնում եմ արդեն դասի, գնում եմ խմբակներին։ Լավ, իսկ որն է քո սիրած ուտելիքը։ Իմ սիրած ուտելիքը, իմ ամենասիրած ուտելիքը, դա մանգոն է, մեկ է կոկոսը։ Պատկերացրու, որ գնում ես վերջապես, օխ, ինչ հյութեղ մանգո ու կոկոս է, ուզում ես ուտել, մեկ էլ նրանք են սկսում խոսել։ Ինչ կասեն նրանք? Նրանք ասեն, արե, վարակացրու, շուշուտ մեզ կեր։ Հենց այդպես բարակ ձայնով էլ կասեն, չէ։ Ճիշտ ասած, ես էլ եմ մտածում, որ մանգոն ու կոկոս այդպես նուրբ բարակ ձայն ունեն։ Մի խոսքով ամեն ինչ արևի համար է։ Այո, հիմա արևի ես առաջարկում եմ մի փոքր ուրախանալ, թեթևանալ և մի լավ խաղ խաղալ։ Գնում ենք խաղալու շրջված բառեր։ Եվ այսպես սկսում ենք շրջված բառեր խաղը։ Տես, արև, քո մոտ մի տուփ է դրված, տուփի մեջ թղթեր են, թղթերի վրա բառեր են գրված։ Դու կվերցնես բառերից մեկը, կկարդաս, բայց մեզ չես ասի ինչ է գրված։ Մենք քեզ հարց կտանք և այդ հարցի պատասխանի մեջ դու պետք է օգտագործես այդ բառը։ Դե, մենք էլ քո նախադասությունից արդեն կգուշակենք, թե ինչ բառ է գրված։ Պարզ են կանոնները։ Պարզ են։ Դե, վերցրու առաջին թուղթը։ Կարդացիր։ Այո, տնեմ։ Այո, հիմա լսում ես հարցը։ Սիրելի արև, պատկերացրու, դու ուզում ես կոկոսով և այնչեր մանգոյով մի գեղեցիկ բան պատրաստես համով ուտելու բան։ Քո առաջին գործողությունը ինչ կլինի։ Ես կպչեի պղպջոկներ, հետո կանցնեի արդեն պատրաստմանը։ Ա, ես գուշակեցի մի անգամից, դա պղպջակներն են։ Ճիշտ է։ Դե չէ, մանգոյ ու կոկոսի մեջ ինչ պղպջակ պիտի լինի, որ գոտո, դրա համար էլ արագ գուշակեցի։ Շատ ճիշտ է, երկրորդը կարդա։ Պատկերացրու, առավոտյան արթնանում ես ու քեզ հետ ինչ-որ տարօրինակ բաներ են պատահում, ինչ տարօրինակ բաներ են կատարվում քեզ հետ։ Ինձ մոտ ուժեղ ճզմվում է փորս և ցավում։ Ճզմվում է փորը և ցավում։ Ինձ թվում է դա փորն է։ Ոչ։ Ճզմվել։ Ճիշտ է։ Ուհու։ Հրաշալի է, հիմա վերցրու երկրորդ բառը, ա, երրորդը կներես։ Նա կարդաց, ապա հարցը։ Հոդոր, հարցը։ Հարցը տա, ինչ թվաց դու ես տալու։ Լավ, կարդացիր բառը, հիմա այսպիսի մի բան։ Պատկերացրու, դու առավոտյան քնից արթնացել ես և քո առաջին գործողությունը ինչ է լինելու։ Ես կգնամ և իմ ամենասիրելի ճզմովի խաղալիքը, այսինքն պինդ կճզմեմ։ Ինչ թվում է, դա ճզմվելն է էլի։ Հա, էլին էին բառներ։ Այո, այո, տեսնում ես այդպես մեր բառը ամեն դեպքում կար փաստորեն։ Լավ, շնորհակալություն, սիրելի արև, և հիմա մի փոքր դադար մեր եթերում։ Գնում ենք դիտելու զրթ ու փրթ։ Այո։
Եվ այսպես մենք վերադարձանք սիրելի արև եւ ժամանակն է մի փոքր խոսենք քո զգացմունքներից։ Այս հատվածը կոչվում է «Որտեղ են ապրում զգացմունքները»։ Արև, սպասիր, արև, պատկերացրու, որ քո զգացմունքները ապրում են քո մարմնի տարբեր հատվածներում։ Արի տեսնենք, որտեղ որ զգացմունքն է ապրում։ Ինչ ես կարծում, ուրախությունը որտեղ է ապրում։ Ուրախությունը վերանիս մեջ, որովհետև երբ որ ես ուրախանում եմ, ես մի ժպտում եմ։ Շատ սիրուն է։ Իսկ տխրությունը որտեղ է ապրում, արև։ Տխրությունը ես ձախ ձեռքիս մեջ։ Ձախ ձեռքի։ Հա։ Ինչու։ Որովհետև ես ձախ ձեռքով գրել չգիտեմ։ Ես աչլիկ եմ, եթե դրա համար ուշացի ուղակի ձախ ձեռքի մեջ դնել։ Հետաքրքիր է։ Արև, իսկ այ զայրույթը որտեղ է ապրում։ Զայրույթը։ Աջ ոտքիս մեջ։ Ես կարող եմ գուշակել, հենց դու բարկանում ես, աջ ոտքը մի անգամից գետինով հարված ես անում, չէ՞։ Հա։ Բայց չի լինում տենց, չի լինում։ Իսկ ես թվում եմ երկու ոտքի մեջ էլ կապի, լավ, ինչևից է։ Արև, իսկ հանգստությունը որտեղ է ապրում։ Հանգստությունը հոգերիս այս մոսը։ Երևի այն, որ հանգիստ շնչում ես դրամա։ Արև, իսկ ինչ ես կարծում, սրտում որ զգացմունքն է ապրում։ Սրտում։ Հավասարակշռությունը։ Ոո, ինչ սիրուն է։ Հետաքրքիր է, ինչու։ Որովհետև ես երբ որ կարողանում եմ հավասարակշռությունը օրինակ պահել, երբ որ մի ոտքի վրա եմ կամ էլ հեծանվի վրա եմ։ Եվ այդպիսի այլ տեղերում, երբ որ ես կարողանում եմ հավասարակշռությունը պահել, ես կարողանում եմ հանգստանալ եւ կենտրոնանալ մենակ մի բանի վրա։ Շատ գեղեցիկ է, շնորհակալություն։ Նաեւ կարող էր ապրել այդտեղ համբերությունը։ Ահա։ Որովհետեւ համբերելը մի քիչ դժվար բան է։ Դրա համար էլ ինքնու հավասարակշռությունը երևի կընկերանային։ Շատ գեղեցիկ է, շատ շնորհակալություն, սիրելի Արևիկ։ Հիմա գնանք խաղանք պանտոմիմա։ Վստահ եմ, որ շատ ես սիրում։ Այո, գնացինք խաղալու պանտոմիմա։ Եվ այսպես, սիրելի Արև, տեսնում ես քո կողքում էլի տուփ է դրված, որի մեջ էլի բարեր են։ Դու պետք է վերցնես, լուր կարդաս եւ մեզ չասես ինչ է եւ կանգնես ու սկսես ցույց տալ, թե ինչ է այնտեղ գրված։ Մենք կփորձենք գուշակել, բայց դու մեզ ոչ մի հուշում չանես։ Պարզապես ցույց շարունակում ես ցույց տալ, երբ ճիշտ կգուշակենք, կասես այո, ճիշտ է։ Պարզ է։ Պարզ է։ Դե վերցրու առաջին թուղթը։ Նա ինչ որ ամանի մեջ բան դրեց, բզացրեց, խառնեց, ինչ որ բան են երկում է նկարում է, ինչ է անում։ Նկարիչ։ Ճիշտ է։ Ճիշտ է, ապա ամանի մեջ ներկերն է լցնում, հետո վերցնում, նկարում է, լելի ինքան։ Ահա։ Երկրորդ բառը կարդա։ Ես դեքսա ինչ է։ Որ քարակուսի բան է։ Չէ, քարակուսի չէ։ Ահա, ինչ որ բան փչես, կապեց։ Ահա, ու թել կապեց ու սկսեց խաղալ։ Փուչիկն է։ Ճիշտ է։ Ապրես, այնքան հրաշալի ցույց ես տալի, ոնց որ իսկական դերասանուհի լինես։ Այո, այո, շատ լավ ցույց տվեցի։ Շնորհակալություն, սիրելի Արև, հիմա էլ մի փոքր դադար մեր եթերում։ Ուֆ,
Cool. Եվ այսպես, սիրելի արև, մեր այս հաղորդման հատվածում, այս փոքրիկ հատվածում, մենք պետք է մի փոքրիկ պատմություն հորինենք միասին։ Հիշում ես, ինչպես անցած անգամ հորինեցինք։ Մի նախադասություն ասացի դու, մեկը ես, մեկը գոդո, և այսպես իրա շարունակելով դարձավ մի կարճ պատմություն։ Հիմա ես առաջարկում եմ էլի մի կարճ պատմություն հորինենք և սկսենք այսպես. Լինում է, չի լինում, մի գեղեցիկ միջատ է լինում։ Նա շատ է սիրում թելերի հետ խաղալ։ Գոդո։ Բացի թելերի հետ խաղալուց, նա թելերը այս կողմ այն կողմ է տանում, օդի մեջ պտտացնում է ու մի սիրուն շատ գեղեցիկ բան է հյուսում։ Արև։ Այդ հյուսածով նա նրան շատ է դուր գալիս իր պատրաստածը և նա սկսում է ավելի շատ խաղալ միայն դրանով։ Նա սկսում է այդ ցանցով խաղալ և բարձանում է վերև, իջնում է ներքև և այդ միջատների ընտանիքից մեկ ուրիշ միջատ մոտենում է և ասում է, այսինչ ես գործում, հեյ։ Իսկ նա պատասխանում է, թե ինչ է գործում, ասում է, կուզես քեզ էլ սովորեցնեմ, և նրան էլ է սովորեցնում, ու նրանք այսպես մի ամբողջ շարք են գործում ու որոշում են ցուցահանդես բացել։ Ցուցահանդեսը բացելուց հետո իրենց մոտ գալիս են լիքը-լիքը միջատներ և շատ են խնդրում, որպիսի նրանց էլ այդպիսի բան սարքեն։ Եվ այս երկու միջատները սովորեցնում են բոլորին այդ ցանցից հյուսել և այդ օրվանից նրանք որոշում են, որ պետք է առանձին դառնան և իրենց անուն են մտածում և իրենք իրենց կոչում են, գոդո։ Սարդ և ինչ։ Սարդ։ Սարդ և Սարդ։ Այո, Սարդ և Սարդ։ Շուշը։ Նրանք մի դպրոց են բացում և անունն էլ դնում են Սարդ ընդ Սարդ։ Այո, Սարդ ընդ Սարդ։ Շնորհակալություն, սիրելի արև և սիրելի գոդո, դպրոցն էլ բացեցինք, Սարդ ընդ Սարդ էլ արեցինք, հիմա մի փոքր դադար և վերադառնանք։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել, որ դու եկար մեզ հետ այս ժամանակ այս գեղեցիկ րոպեները անցկացրեցիր ու գեղեցիկ պատասխաններով մեզ էլ ուրախացրեցիր, հիացրեցիր, ու շնորհակալություն արև։ Քեզ իսկապես շատ շատ էին կարոտել, շնորհակալություն։ Ինձ էլ շատ հաճելի։ Դե ինչ, բում բուրուկ, իարևիկ։ Բամբարակ, իարևիկ։